Բարելույս, այսօր հոկտեմբերի 1-ն է տարեցների միջազգային օրը։ Չմոռանանք շնորհավորել մեր տատիկներին եւ պապիկներին եւ ցանկանալ նրանց առողջություն։ Տարեցների միջազգային օրը հրճակվել է 1990 թվականի դեկտեմբերի 14-ին ՄԱԿ-ի ասամբլեայի կողմից։ Սկզբից այն նշվում էր Եվրոպայում, իսկ այժմ ամբողջ աշխարհում, ինչպես նաեւ Հայաստանում։ Այսօր ժամը 13-ին Նորքի տուն ինտերնատում տեղի կունենա տարեցների միջազգային օրվան նվիրված միջոցառում։ Այսօր մեկնարկում է 11-րդ Հայֆեստ միջազգային թատերական փառատոնը։ Հայֆեստի այս տարվա տարբերանշանը, որն ունի Մենդելեևի աղյուսակի տեսքը, իրենց տեղն են գտել սերը, գաղափարը, գործողությունը, խիզախությունը, երազանքն ու բոլոր այն տարերը, առանց որոնց անհնար է պատկերացնել փառատոնը։ Հայֆեստ 2013-ին հանդես կգա 25 թատերախումբ 18 երկրից՝ Մեծ Բրիտանիայից, Արգենտինայից, Իտալիայից, Լատվիայից, Լիտվայից, Իրանից, Ռուսաստանից և այլն։ Հայֆեստ միջազգային թատերական փառատոնն առաջին անգամ կայացել է 2003 թվականին։ Այսօր հոկտեմբերի 1-ին Սիրահարների այգում տեղի կունենա համայնքային երկրորդ փառատոնը։ Փառատոնը Հայաստանի մարզերի 43 համայնքների ներկայացուցիչների համար ստեղծում է մեկ հարթակ՝ նոր գործընկերներ գտնելու և իրենց մրցակցային առավելությունները ներկայացնելու համար։ Իսկ Երևանում այս պահին զրույցի բարձր 15 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսյան ամբողջ Հայաստանում։